հաստատվածություն, եթե հարցը վերաբերում է կոնկրետ մարդու իրավունքների լայնածավալ խախտումներին, ապա կամ դրան հանգեցնող կամ արմենի բանակցային գործընթացում մեր ժողովրդի իրավունքները հաշվի չառնող հայտարարություններին, ապա դրան ևս անդրադառնում ենք։ Օրինակը կոնկրետ իմ և Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների նախկին պաշտպանի հայտարարությունն է, որը վերաբերում է վարչապետի մի հայտարարության լինում ադրբեջանցիների հետ կապված, այս պայն ամսաթիվը չեմ հիշի, որ կոնկրետ ասեմ, այսինքն այն հարցերը, որոնք որ քաղաքական բնույթ են կրում, ես հնարավորինս զսպվածություն եմ ցուցաբերում, իսկ այն հարցերը, թեկուզ հայտարարությունները անգամ հայաստանյան իշխանություններից, որոնք կոնկրետ վնաս են հասցնում Արցախի ժողովրդի իրավունքներին, ապա դրանց ըստ անհրաժեշտության անդրադարձ կատարվում է։ Հարուն Ստեփանյան, եթե կարիք ազեզ օգնելու, ես կարող եմ ընդամենը 3 ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբարկության անդամ Վիգեն Խաչատրյանի հրատարակություն մեջ գրել։ Ես որևէ հուշի ունեմ, որ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան ձեռքործենքեր Քրիստինե Պիկուրանը դրանք անդրադառնա։ Բայց ես հուշ ունեմ, որ դուք դրան ուշադրություն դարձրել եք, և շատ ուզեի ձեր դատապարտող գնահատականը լսել։ Վիգեն Խաչատրյանը ասել է, որ ոչ միայն ազատագրված շրջանները, այլև Ղարաբաղը ադրբեջանական տարածք է։ Մենք պետք է հաշվենք իրողությունների հետ։ Շարունակելով էլ ասել է, որ Բերձորը, Աղավնով և մնացած բոլոր բնակավայրերը ադրբեջանական են։ Ես ոչ թե ենթատեքստը կամ համատեքստն եմ փոխանցում, այլ բառացի մեջ բերում եմ անում։ Շատ ուզեմ, որ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը նույնիսի հետևողականությամբ դատապարտեր ապելության այս խոսքը, որ առկա է Արցախցու և Արցախի նկատմամբ, ազգամիջյան է թշնամանքը, ոչ թե ազգամիջյան է ներազգային այս թշնամանքը, որ հրատարվում է Հայաստանի Հանրապետության իշխող քաղաքական խմբակցության ներկայացուցիչի և ոչ միայն նրա կողմից, և եթե մենք տեսնենք Արցախի հանրային իշխանության ակտիվությունը այս հարցերում, ապա հավատացեք Հայաստանի Հանրապետությունում ևս վստահաբար քաղաքական մտնոլորտը որոշակի փոփոխություն կգրեր։ Շնորհակալ եմ։